Charulatume tona katare, sacitona. Evai spek shafatvan tastun, meg miasnavar amenor piti katare, sachi, ev naev hekeretsu tone. Voronk irar het shat serd kapvats e. Hekeretsin ir himkum uni khache. Isk hekeretsin duk ek, sireli havatatsianer, meg miasin ek. Vor kochum ek ziborial yekeghetsi vori tonn e nayev ais oreri yev piti katarenk sakayn unenk mek ayl yekeghetsi vor hamarum ek hakhtanakats yekeghetsi nranq ayn hokinnern en ayn khristonyakan khristonyanneri hokinnern en vor avandvel en yev bartsratsel astvatsayin volor usti ais yerku yekeghetsinnere Եվ խաչի տոնը մենք պետք է դիտակցաբար տոնակատարենք։ Եվ առաջին հերթի տոնելու համար պետք է հասկանանք խաչի խորուրդը, թե որն է խաչի խորուրդը եւ ինչու ենք մենք որպես եկեղեցի տոնում այդ խաչի տոնը։ Բոլորս գիտենք, որ մարդ մեղավոր է եւ ծնվում է մեղավոր։ Եվ երբ որ մենք մտածում ենք, որ փոքր երեխան անմեղ է, ապա Սուրբը ասում է, մեղքի մեջ ծնեց ինձ իմ մայրը, կնշանակի, որ մեղավոր ծնվեց մարդը, որովհետև ակունքը սկիզբը մեղավոր է, ուստի շարունակությունն էլ պիտի լինի մեղավոր։ Մեր հայրերը շատ գեղեցիկ բացատրում են ասելով, եթե ծառի վրա մի ճյուղ է աճում, նոր ճյուղ է աճում, սակայն ծառը տակից կտրում ենք կամ կթում է, այդ ճյուղը ինքն իրեն չի կարող աճել, շարունակել կյանքը։ Նույն ձևով մեր նորածիններն են, որ եթե սկզբից ունենք այդ մեղքը եւ այդ մեղքն է այդ նույն ճանապարհով հասնում է մեր մանուկներին եւ մեզ բոլորիս, ուստի մեղավոր ենք ծնվում։ Եվ այս մեղքը քավելու համար ունենք խաչի սրբազան նշանը։ Հին օրենքի համաձայն, մոսիսական օրենքի համաձայն, մարդը իր մեղքերը քավելու համար, երբ որ գիտակցում էր իր մեղավոր կյանքը, իր մեղքերը քավելու համար գառ էր զոհաբերում։ Գառը տանում էր տաճար, ձեռքը դնում էր գառան վրա, այնուհետև քահանան մորթում էր, զոհաբերում էր այդ գառը մեղավորի փոխարեն։ Եվ գառան արյունը փոխարինում էր մարդու արյան։ Եվ այսպիսով մարդը անմեղ էր համարվում։ Բայց այդ մոսեսական օրենքի համաձայն։ Իսկ Քրիստոսից հետո, Քրիստոսի ժամանակ, Քրիստոսի քարոշչությունից հետո ստացվեց այնպես, որ գառան արյունը կամ գառը բավական չէ, որպեսզի մարդը մաքրվի մեղքերից։ Գառան արյունը չէր կարող փոխարինել մարդու արյան։ Պետք էր մեկը, ով պիտի զոհաբերվե մարդության համար, վերցնելով մարդու մեղքը։ Եվ դա եղավ Քրիստոս, ով չդիմացավ աշխարհի չարությանը, ով չդիմացավ աշխարհի անարդարությանը, միայնակ աշխարհի դեմ ելավ և իր կյանքը զոհեց հանուն դիմացինի, որովհետև իր ամենամեծ քարոշությունը սերն է մարդկանց մեջ։ Ուստի Բարաբայի համար ամենաուրախալի օրն է Քրիստոսի խաչելության օրը, որովհետև նա ամեն օր սպասում է իր մահվան վճռին, թե երբ պիտի իրեն խաչը հանեն։ Ամեն օր տառապալի օրեր էր անցնում, հիշելով մարդկանց խաչելությունը, թե ինչպիսի տանջանքներ էին ունենում խաչի վրա։ Եվ այս իր մտքի մեջ էր միշտ, իր պատկերի մեջ էր, սակայն մի առավոտ նրան զգուշացնում են, ասելով, որ դու այլևս բանտարկված չես, դու ազատ ես։
Եվ այդ մեծ ուրախությունը մենք պետք է կարողանանք պատկերացնել որպես մեր ուրախություն, որովհետև նա մեղավոր մարդ է, արժանի դատապարտության, արժանի խաչելության, մահվան, սակայն նա օրերից մի օր ազատվեց. Իսկ նրա փոխարեն խաչ բարձրացվեց արդար մեկը, ով անմեղ է, ում վրա ոչ դատավորը, ոչ թագավորը որևէ մեկը մեղք չգտավ, սակայն ժողովրդի կուրության պատճառով, աշխարհի չարության պատճառով նա խաչվեց, բայց սա Աստուծո ծրագիրն էր, որպեսզի այդ զոհի փոխարեն մենք բոլորս փրկվենք։ Ուստի սիրելիներ, այսօր մեզ համար ուրախության օրը, երբ որ մենք հասկանում ենք խաչի խորհուրդը, ուրախանում ենք նրան, որովհետև մեզ համար զոհվեց և մենք կենդանի ենք, բայց ավետարանը մեզ ամեն օր ցույց է տալիս, թե ինչպես պիտի ապրենք, որ ուրախ լինենք, թե ինչպես պիտի ապրենք, որ արժանանանք այն պատգամին, այն սիրուն, որ թողել է Քրիստոս։ Քրիստոս ավետարանի միջոցով մի փոքրիկ նամակ է թողել մեզ, որ ես ձեր փոխարեն տվել եմ իմ կյանքս, և դուք նույնը պարտավոր եք անել, դուք նույնը պետք է անեք առաջին հերթին մեկդ մյուսին սիրելով։ Այսօր մենք, սիրելի հավատացյալ եղբայրներ և քույրեր, մեր ելոցի պատարակ ենք, պատարակ որպես հիշատակ մեր անցավորների, ննջեցյալների, որոնք, ինչպես սկզբից ասեցի, երկնային արքայության մեջ հաղթանակած եկեղեցի են համարվում։ Բայց այդ մեծ զորքի մեջ, այդ մեծ եկեղեցու մեջ կա հավատացյալներ, կա անհավատներ, կան թերահավատներ, կան նաև սրբացածներ, ուստի մեր աղոթքը բոլորի համար է։ Քանի մենք մարմնի մեջ ենք, քանի մենք ապրում ենք, մենք հնարավորություն ունենք իրենց համար աղոթելու, հնարավորություն ունենք իրենց նաև դիմելու։ Քրիստոս լավ օրինակ եղավ բոլորի համար, և մենք շատ լավ գիտակցում ենք, որ այդ օրինակը շատ-շատ քրիստոնյաններ վերցրեցին և կյանքի կոչեցին։ Երբ որ մենք պատարակի վերջում պիտի այցելենք եղբայրական գերեզման, այնտեղ պիտի մեր տղաների հայացքը մեզ Քրիստոսի հայացքի պես հիշեցնի մեր կյանքը, նաև այդ նամակի խոսքերի պես պիտի նաև մեզ էլ ասեն, թե մենք արել ենք մեզնից կախվածը, իսկ դուք ինչ եք անում։ Այդ տղաներն են, այդ զոհերն են, ովքեր գնացին ճշմարիտ ճանապարհով, դիմացինի համար իրենց կյանքը զոհեցին, որպեսզի մենք ապրենք։ Եվ այսօր մենք մեծ պարտավորություն ունենք որպես քրիստոնյաններ, որպեսզի մեր գործերով մեր քրիստոնեությունը ապացուցենք, առաջին հերթին պետք է սկսենք այնտեղից իրենց համար աղոթելով, և նաև պիտի շարունակենք իրենց հարազատների հետ մեր կյանքը սերտ կապելով, սիրելով նրանց, հարգելով նրանց ամենամեծ հարգանքով, վերաբերվել նրանց ինչպես մեր հարազատը, որովհետև նրանց հարազատը մեզ համար իր կյանքը զոհեց։ Եվ այսօր այս ներելեցիկ մեր ոցի օրը, մենք խաչի խորհուրդը գիտակցելով մտածում ենք, որ մեր փոխարեն Քրիստոս խաչվեց, և այդ խաչը զարդարված է, ծաղկած է այդ խաչը, մենք խաչի վրա չենք, և մենք ժամանակ ունենք, ժամանակ ունենք ապաշխարելու, ժամանակ ունենք մտածելու, ժամանակ ունենք բարին գործելու, և ժամանակ ունենք սիրելու, բայց այդ ժամանակը մենք չէ, որ պիտի որոշենք, և մեր մեղքի բանտում այսօր լավ կլիներ, որ
Մեկը մեզ ասել, որ ազատ ես քո մեղքերից, բայց դա կլինի մեր միտքը, գիտակցությունը և մեր ապաշխարությունը։ Թող Աստված զորացնի ձեր սիրելի հավատացյալներ, ապաշխարության մեջ զորացնի, որպեսզի որ առաջ կարողանանք ազատվել այն մեղքերից, որ տանում է մահվան, որ դատապարտում է մեզ մահվան, և այն գիտակցությունն ունենանք, որ Քրիստոս իսկապես մեր փոխարեն իր կյանքը զոհեց, և ոչ միայն իմ, այլ ձեր և բոլորի փոխարեն, ուստի ամեն մեկս պարտավորություն ունենք ավետարանական պատգամներով շարունակելու մեր կյանքը և լինելու հավատարի ծառան Քրիստոսի և Աստուծո բանակի, այսօր զինվորյալ բանակի, վաղը հաղթանակած բանակի։ Թող Աստծո սերը, Աղաղությունը լինի բոլորիդ հետ, այժմ և միշտ և ամիդյանս, ամիդենիս։